Արդեն մեկ ու կես օր է լինում, շատ գոհ շնորհակալ եմ Համլետ Գրիգորիչից, եկել եմ առաջ օգնությունն ինքա ցույց տվել, տարբեր հիվանդանոցների հետ կապի մեջ են եղել, ինչ փրկության առաջին միջոցները կա, ոչմ փրկել են մարդիկ ինձ կյանքը, ատենց եմ իմացել, մինչև այդ ոչ մի բան չեմ իմացել, չեմ զգացել որտեղից են բերել, ինչով և ոնց, ովքեր, արթնացել եմ արդեն հիվանդանոցում եմ եղել, շատ շնորհակալ եմ ամբողջ աշխատակազմից, ամբողջ գիշեր կողքիցս տեղ չեն գնացել, ինչա ապակինվել։ Այսօր նա տեսնում եք պարզ ապակինված խոսում արդեն։ Ուրիշ էլով կարող է դիպուկ բնութագրել բժշկին ու նրա մասնագիտությունը, եթե ոչ ինտենսիվ թերապիայի բաժանմունքում պառկած, մահվան ճիրաններից մազապուրց եղած հիվանդը։ Դժվար է այդ վիճակում մոռանալ սեփական եսին սպառնացող վտանգն ու շնորհակալ լինել դիմացինից, եթե անգամ նա բժիշկ է, բայց Համլետ Հայրապետյանի կյանքում այդպիսի պահերն անպակաս են։ Մասնագիտությունը սրտաբան, գիտական աստիճանը բժշկական գիտությունների դոկտոր, կոչումը դոցենտ, պաշտոնը Էրեբունի բժշկական կենտրոնի անհետաձգելի սրտաբանության բաժանմունքի վարիչ փոխտնօրեն։ Ծնվել եմ Ղափանում, հաճախել եմ առաջին միջնակարգ դպրոցը, ավարտելուց հետո ընդունվել եմ Երևանի պետական բժշկական ինստիտուտը և ավարտելուց հետո աշխատանքի եմ անցել Երևանում, Էրեբունի կլինիկայում, որտեղ աշխատում եմ մինչև այժմ։ Մասնագիտությունն ընտրել է ինքը, առանց մեկ վայրկյան անգամ տատանվելու, որ հենց բժշկի մասնագիտությունն է ամենապահանջվածն ու կարևորը, ամենաազնվագույնը, բայց շատ չանցած նա նաև հասկացավ իր քայլի կենսական նշանակությունը։ Կարծում եմ, լավագույն մասնագիտությունն է, նախ։ Երկրորդը նաև համարում է, որ բժիշկ դառնում են ամենաարժանիները, ամենաիմաստունները, ամենախելացիները և ձգտում էի լինել այդպիսին, որի նպաստում էի նաև իմ շրջապատը, ծնողներս, ուսուցիչներս, նույնիսկ իմ դազղեկս, ընկեր Սուարյանը իր կողմից հորդորում էր դառնալ, այդ բոլորը միասին այդպես որոշակի ազդեցություն ունեցավ և ես դարձա բժիշկ։ Ամեն օր ես փոշմանում եմ, որ բժիշկ եմ դառնալ, որովհետև դա բժիշկի մասնագիտությունը վաղուց պատկերավոր նմանեցնում են այրվող մոմի, այսինքն պետք է այրվես, լույս տաս, ջերմացնես ուրիշներին, բայց դու վերջանում ես, սպառվելով դու լույս ես տալիս ուրիշներին, դա ծանր առօրյայի, ծանր կյանք է, դա ծանր է ընտանիքի համար, ծանր է քեզ համար, ծանր է քո ընկերների, քո շրջապատի համար, և որ դու չես տնօրինում քո ժամանակը, քո ցանկությունները և պարտավոր ես պարտքի բերումով անկախ ժամից, անկախ ցանկությունից, անկախ տրամադրությունից և նույնիսկ անկախ ուժերի արկայությունից, երբեմն ուժասպառ վազել հիվանդանոց, գնալ ծանր հիվանդի մոտ, փորձել կարգավորել, փորձել օգնել և նաև ծանր այնքանով, որ ցավոք սրտի միշտ չէ, որ հաջողվում է դա անել, երբեմն ավարտը ցանկալի չի լինում և այդ բոլորը բերում է բժշկին ծանր կյանք, ծանր հոգեկան վիճակ, ապրումներ և ես այդ պատճառով էլ ես չէի ցանկանում, որ իմ երեխաները նույնպես բժիշկ դառնան։ Աղջիկներս ընտրել են ինձ մասնագիտությունները, ավակս իրավաբան է, սովորում է ասպիրանտուրայում, աշխատում է կենտրոնական բանկում, միջնեկս աղջիկս, փոքր աղջիկս սովորում է պետական տնտեսագիտական համալսարանի մագիստրատուրայում, իսկ որդիս այս տարի ավարտում դպրոց և ցավոք սրտի որոշել է բժիշկ դառնալ։ Սովորել դառնալու բժիշկ կոչվում է սովորել լինելու մարդ։ Բժշկի համար բժշկությունը իրավամբ ավելին է, քան մասնագիտությունը, այն ապրելակերպ է։ Բժշկության մեջ նույնպես կա և լուսավոր կողմեր, և մութ կողմեր, և տհաճ երևույթներ։ Մեծ հաշվով ես կարծում եմ, որ այս հասարակության մեջ, այս կյանքի պայմաններում բժիշկները կատարում են անձնվեր աշխատանք։ Եվ հաճախ չի, որ գնահատվում են ըստ արժանավորության։
Ես չեմ ուզում անդրադառնալ այն մասնագետներին, այն բժիշկ կոչվածներին, որոնք աշխատում են ոչ իր խղճի մտոք, որովհետև անկախ վարձատրությունից, անկախ ինչ չափով են գնահատվում քո աշխատանքը, քո ջանքերը, միևնույն է բժիշկը պարտավոր է միշտ մնալ բժիշկ։ Ցավոք սրտի լինում է նաև տաղաչ երևույթներ, տաղաչ իրադրություններ, ոչ անպատասխան բարոյական մակարդակ ունեցող մասնակիցներ, բայց ընդհանուր հաշվով, մեծ հաշվով ես կարծում եմ, որ Հայաստանի բժիշկները ավելի քան այլ բնագավառի մասնագետներ կանգնած են իրենց բարձրության վրա։ Մայրաքաղաքում ունենալով համակարգացի կամ ինչպես ժողովուրդն է սիրում ասել ծանոթ բժիշկ, շատ կապանցիներ անկախ գանգատներից դիմում են հենց Համլետ Հայրապետյանին, քանի որ գիտեն, նա ոչ միայն որակավորված մասնագետ է, այլ պայքարող ճակատային զինվոր է, հանուն առողջության, երկարակեցության, ստեղծագործող լի կյանքի, հանուն խաղաղության, նրան իրավամբ կարելի է համարել ժամանակակից կյանքի առաջնորդներից։ Մարդկային սիրտն այն միակ օրգանն է, որն անդադար աշխատում է, հետևաբար այն ամենից շատ խնամքի կարիք ունի և ամենից բարդ է բուժելիս։ Բժշկության մեջ կան ճյուղեր, որոնք համատավոր ավելի թեթև են և շատ ավելի քիչ հոգեկան ապրումներ և էներգիա են խլում։ Սրտաբանությունը այն ճյուղն է, այն բնագավառն է բժշկության, որ ամիջականորեն կապված է կյանքի ապրել չապրելու հետ և մենք շփվում ենք ամենածանր կոնտինգենտի հետ։ Բժշկի կոչումը դա կյանքից սովորելու և անընդհատ կատարելագործվելու կամքն է, այսպես է ապրում ճանաչված սրտաբանը, ինչի վառապացույցը վերջերս ստացած բժշկական գիտությունների դոկտորի կոչումն է։ Թեման, որի վրա ես աշխատել եմ 99 թվականից սկսած, վերաբերում է սրտի ավելի քիչ հետազոտված աճ փորոքի սրտամկանի ինֆարկտի, կարծում բավական երկարատև լուրջ աշխատանք իրարված և գնահատվեց ըստ բաժանվին։ Խոսել Հանրապետության գլխավոր սրտաբանի հետ և չանդրադառնալ սրտի հիվանդությունների աճին սխալ կլինի, բժիշկը սակայն այս մասին իր տեսակետն ունի։ Առաջին հանգամանքը կարծում նաև, որ ինչ-որ չափով բարելավել է բնակչության ֆինանսական հնարավորությունները։ Երկրորդը, սկսել են աշխատել ապահովագրական ընկերությունները և նրանք, ովքեր ունեն աշխատանք և ապահովագրված են, նման դեպքերում նրանք ավելի հեշտությամբ են դիմում բժիշկների և քանի որ ունեն ֆինանսական աջակցություն։ Հաջորդը, նաև ինչ որտեղ բարձրացել է մշակույթը բժշկի դիմելու բնակչության և տեսնելով, որ ուշացման դեպքում ինչ բարդություններ կարող ունենալ, հատկապես սրտային հիվանդները, ինչ-որ չափով սկսել են ավելի վաղ դիմել բժիշկների։ Բարելավել է մեր շտապօգնության ծառայությունը, ամենայն դեպս Երևան քաղաքում։ Դա էլ է նպաստում, որ հիվանդները շատ ընդունվեն։ Տարեկան մոտ 3000 հիվանդ են ունենում Երևանից ու մարզերից։ Ախտորոշումները տարբեր են՝ սրտամկանի ինֆարկտ, սրտի ռիթմի խանգարումներ, սրտային սուր անբավարարություն և այլն։ Էրեբունի բժշկական կենտրոնից բացի Համլետ Հայրապետյանն աշխատում է Նաիրի բժշկական կենտրոնում։ Անկախ այս ծանրաբեռնվածությունից նա միշտ այնտեղ է, որտեղ կարիքը կա։ Աշխատանքային օրը վերջանում է շատ ուշ։ Ես ամեն օր չեմ հաճախում Նաիրի հիվանդանոց, ես ինձ կանչում են ուղղակի կոնսուլտացիաներ, եթե անհրաժեշտություն է լինում։ Էրեբունի հիվանդանոցի անհետացկելի սրտաբանության բաժանմունքը ինքը բավական մեծ և ծանրաբեռնված բաժանմունք և այստեղ աշխատանքը շատ է։ Այդ պատճառով այստեղ չկա սահմանափակում աշխատանքային ժամի, գիշերը ցերեկ, օրինակ ես երեկ տուն եմ գնացել, գիշերը ժամը 2-ին։ Այդ է պահանջում իմ աշխատանքը և իմ պարտքը։ Դե ինչպես ստացվում է, երբեմն չեմ հասցնում լիարժեք ինքսել ինձանից բավարարված, չեմ լինում իմ աշխատանքից, բայց աշխատում իմ հանգստի, իմ ընտանիքի հաշվին։ Ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ սրտի վիրահատությունը բավական թանկարժ է, իսկ հիվանդությունը երբեք չի նայում, թե սոցիալական որ խմբին ես պատկանում։ Համլետ Հայրապետյանը կիսում է այս կարծիքը և ցավում, որ պետությունը չի կարող, եթե ոչ ամբողջությամբ, ապա գոնե մասնակի վճարել այս վիրահատության համար։ Սրտի վիրահատությունները, սրտի վրա կատարող ցանկացած միջամտություն, իրենք ծախսատար միջամտություններ են և ցավոք սրտի դեռ պետությունը չի ծածկում այդ ծախսերը,
հիմնականում դրանք կատարում են հիվանդների միջոցներով։ Եվ միշտ չէ, որ հնարավորություն է լինում վիրահատել, և չեն վիրահատվում երբեմն հենց ֆինանսական պատճառներով։ Հիվանդանոցի ադմինիստրացիան ինչ-որ չափով փորձում է նման դեպքերում օգնել, հատուկ պայմաններ առաջարկել, զեղչեր են առաջարկում կամ ինչ-որ ժամանակացույց և վճարների հետ կապված, բայց իհարկե պետք է հասկանալ, որ դա կապված է մեծ ծախսերի հետ և մասսայական ձևով այդպես հիվանդանոցը չի կարողանալ։ Դա մնում է առայժմ հիվանդի կամ եթե նա ապավագրված է, դեպքում արդեն ապավագրություն ունեցած։ Մեծ քանակի հիվանդներ եկել են, վիրահատվել են կամ բուժվել են այստեղ մեր հիվանդանոցում, մասնավորապես մեր բաժանմունքում, Զանգեզուրի պղնձամոլիբնային կոմբինատի միջոցներով և նրանց հովանավորությամբ։ Ես կարծում եմ, դա շատ մեծ աջակցություն է և դրա շնորհիվ շատ կյանքեր են փրկվել։ Գիտեք, մի բան է ֆինանսավորել կամ օժանդակել կամ հովանավորել ինչ-որ մշակութային միջոցառում կամ ինչ-որ ծրագիր, թեկուզ կրթական, բայց կարծում եմ ոչ մի ծրագիր չի կարող համատվել կյանք փրկելու ծրագրի հովանավորության հետ։ Եվ ես իհարկե ինքս շնորհակալ եմ այդ աջակցության համար, այդ հիվանդներին օգնելու համար, և կարծում եմ, որ շատ-շատ միջոցներ պետք է ուղղվեն հնարավորություն ունեցող անձանց ձեռնարկությունների առաջին հերթին առողջապահական հովանավորություն համար, որովհետև կրկնում եմ, կարելի է տարբեր ուղղություններով կատարել այդ օժանդակությունը, հովանավորությունը, բայց ոչ մեկը համատելի չէ կյանքի առողջության հետ կապված ծրագրերի և հովանավորության հետ։ Լինել երջանիկ ուրիշի երջանկությամբ, ահա կապանցի սրտաբանի իսկական երջանկությունը կյանքում։ Նա իրեն այնքան է նվիրաբերել բժշկագիտությանը, որ երբևէ չի մտածել, եթե չընտրեր այս մասնագիտությունը, ապա ինչ կդառնար։ Առանձնակի նախասիրություններ էլ չունի։ Ազատ ժամանակ չեմ ունենում, դրա համար հոբի չունեմ։ Եթե ազատ ժամանակ է լինում, տրամադրում եմ իմ երեխաներին։ Ըստ երևույթին բժշկի ողջ հրաշքը կայանում է հիվանդի հանդեպ ուշադրության ուժի մեջ։ Այդ ուժով պոետները մարմնավորում են բնությունը, իսկ բժիշկները հիվանդներին բարձրացնում են անկողնուց։ Անտոն Չեխովն ասել է, եթե ես բժիշկ եմ, ուրեմն ինձ պետք են հիվանդներ ու հիվանդանոց, բայց սրտաբանի կոչն այլ է։ Ցանկանում եմ առողջություն բոլոր կապանցիներին, առողջ լինեն և չունենան մեր կարիքը, իսկ ըստ անհրաժեշտության դեպքում հնարավորին չափով պատրաստ եմ օգնել։ Լավ բժշկին, ինչպես լավ կապիտանին, ճանաչում ես փոթորկի ժամանակ, վտանգի րոպեներին։ Իսկական բժիշկը նա է, ով մտածմունքների ու կասկածների պահին չի կորցնում զսպվածությունը և կարողանում է ազդել հիվանդի ու նրան շրջապատող մարդկանց վրա։ Ինչևէ, անդրադարձի առիթը Համլետ Հայրապետյանին դոկտորական ատենախոսության պաշտպանությունն էր, ինչի առիթով էլ շնորհավորում ենք մեր հայրենակցին։